Դե ողջույն, բարի երեկո եւ բարի լույս, առավոտի լույս, արեգակ արդար, արեգակն է արդար, արեգակը ծնվեց Վանացովիցը մարտի, ինչպես ասում էին վանեցիք, մարտի 21, 2025 թվական, forward slash 1925 թվական, հայ ժողովուրդ։ Շատ կարևոր հայտարարությամբ է հանդես գալու Վարդանանք ազգային շարժումը, պիտի խնդրեմ ուշադիր լինեք։ Էկրանների վրա դոգ փիսիկ քրիստիկ էս կողմ բլոգերներով մի ապուշացեք, մի շեղվեք, խուճապի մի մատնվեք, ազերին խփում ա, մյուսը խփում ա, եթե ապատեղեկատվություն ա, մի տարածեք, մի արեք, աշխատեք համահունչ ըստ ՀՀ բանակի։ Ինչ տարածում ա իր պաշտպանության նախարարությունը, տարածեք միայն դա։ Վերջակետ։ Սիրելի հայրենակից, եկեղեցու հետ կապված մենք մոտորերս կտեսնենք ազատագրման լույսը, որ կծագի, ծագյա դեր։ Այդ արշալույսը, որ պիտի սրբամաքրվի մայր տաճարը, որը պղծված է։ Այդ Սամվել Ալեքսանյանի բաղնիքի մետլախները, որ դրել ա եւ Գարեգին Բեն հեռացրել ա Սուրբ Հռիփսիմե, Սուրբ Գայանեի դրած քարերը, ամեն մի քարի համար պատասխան են տալու։ Ինքն էլ մանկաբռնաբար խելլար Գրիգորի տղեն Եզրասն էլ իր աղբերը։ Մենք մի քանի հարցադրումներ ունենք, որոնց հանրային պատասխանը փոխանցելու պարտավորվում է ՀՀ կառավարությունը, եւ մեր հարցերը ուղղված են լինելու Կոյրուն Ներսեսյան, նախկին Վաղարշապատի դատախազ, որ փակի մեջ պտի լիներ, ինչ որ դժվար դուք այդքան հանցագործ փակեք։ Մենակ մակարոն գողացողը, որ սոված ա, նրան 3-ից 5 տարի փորձգողություն կտաք։ Երկրորդը, նախկին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանին, կապված եկեղեցու թալանի հետ եւ առաջի կարգի մարդասպանության Ներսես տեղապահ արք-եպիսկոպոս Պոզաբալյանի, ով ավելի շատ ձայն ուներ դառնալու ամենայն հայոց վեհափառ, քան կցանկանար կաշառակեր Վազգեն Սարգսյանը եւ իր այսօրվա քաղաքական դաշտ դուրս եկած, բայց ՔԲ-ի ոտքին կապող թերթիկներ հավաքելու պոտենցիալ ունեցող Արամ Սարգսյան, որ գտնվել է հոկտեմբեր 27, 1999 թվական մայր տաճարում, բայց ինքը հետո, այն Լեն Ճակատի հետ, Ափոյի հետ։ Իրեն երկու հարց հետո ունենք, բայց այս երկուսի 1, 2, 3, 4-ը հարցը պատասխանելու պարտավոր է պետություն իրենց բերանով։ 2009 թվի եւ նրանից հետո տեղի ունեցած 99 թվից հետո ոչ միայն թալանին մեր գանձարան ու թանգարան, այլ առաջի կարգի մարդասպանության եւ տերորի ենթարկելով զինված Դոն Պիպոյի տղաների հետ կապված Հուսիկ եղբորորդի թե մորաքրոջ որդի Հուսիկ, որ անվտանգության պետն էր մայր տաճարի եւ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի տարածքում Հուսիկ անվտանգության պետն էր Գարեգին Բեի եկեղեցում եւ Կոյրուն Ներսեսյան Գարեգին Բեի եղբոր որդին, որ Վաղարշապատի դատախազն էր։ Սրանից ավել Սեսիլիա ես ուզում։ Well, Հուսիկը, Կոյրունը, Աղվանը հարցեր ունեն պատասխանելու։ Մենք այս հարցադրումները ուղարկելու ենք ձեզ եւ նրա տված պատասխանը կփոխանցեք հանրությանը։ Սա վերաբերվում է մեր Սուրբ Սրբազան հորը սպանելու մեջ։ Ինչ վերաբերվում է Կալիֆոռնիայի ափերում, սիրելի հայրենակից Հայաստանում, ստեղ չեմ եկել տանց հավաքեմ ու Գլենոքսի վրա կայնեմ են նորեկած ֆոբրների նման նեղ ռետուս հագած մեծ-մեծ խոսամ պավեցկից թռած մի քանի ղարաբաղցիների նման։ Ես չեմ եկել ստեղ տանց հավաքեմ։ Գարեգին Բե, Գարեգին Էֆենդի, սույները ճաքեց Փասադենա, Կալիֆոռնիայում։ Տեր Արմեն, քահանա Մելքոնյան, շնորհակալ եմ, քահանա հայր։ Ի վերջո, ամբողջ հարավային Կալիֆոռնիայի ժողովուրդը ունի մատուռ, Սուրբ Էջմիածնի մասնաճյուղ, խորան, ժամերգություն եւ ունի քահանա հայր։ Ամբողջ Հարավային Ամերիկայի ժողովրդին եմ ասում, ունես մեկ քահանա, ներկա պահին հոգևոր հովիվներ, սրբազան քահանաներ, բացի Վազգեն քահանա Մովսեսյանից, ով Գարեգին բեի եւ Հովնան Տերտերյանի նշանակությամբ պիտի կրկնեմ, Pink Armenia միասեռական կազմակերպության նախագահն է Հայաստանում, որպիսի պահպանի երկու տղամարդ իրար հետ ամուսնանալու իրավունքը Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցում։ Հովնանը ոչ թե տեղյակ է արքեպիսկոպոս չսրբազանը, այլ նշանակել է Գարեգին բեի իմացությամբ, հանրային կարող ենք բանավիճենք, Հովնան էֆենդի։ Բայց այստեղ ուրիշ հարցեր են ծագում, սիրելիս։ Շատ կարևոր կետ ունեմ նշելու։ Թանգարանի շինարարության ադեթը դաշտային հետախուզական գործակալության այդ ծառայության քննական գործը պիտի որ սկսվի շուտով։ Ձեզ ով է իրավունք տվել ամբողջ այգին թրաշեք, եկեղեցի եմ սարքում, եկեղեցիները, եկեղեցիները Քոչարյանի ասում։ Ու բանակից փողը լվանաք։ Վարդանանք ազգային շարժում, դանգալախ։ Անդրանիկ Վարդանի, Դովլաթյան Վարդանի, ին տուրիստիկ աժի տղեն, ուրիշ ոնց ասեմ, հիշեցիր ինձ էֆենդի։ Հա, իմ վկայականի վրա քո ստորագրությունը դե։ Զանգի Գարեգին բեին, ասա մի հատ էլ թող կրկնի։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու զավակ դառնալուց զրկել ոման Անդրանիկ Վարդանի Դովլաթյան։ Այդ վկայականը դու չես տվել, Գարո։ Մորս որովայնի մեջ ես դպիր պիտի լինեի։ Դրա համար 7 տարի մազերս մինչև քամակս էր, որ այդ քարերը, որ այդ վարպետները չէին կարողանում, բարկացած նայեցին ինձ այդ մռայլ օրը, այդ օրը, որ եկա այդտեղ բացեցիր։ Հիմա փակի տաճարի դռները, ասում եմ, թե չէ լավ չի լինելու քո համար։ Շատ մեծ դատի առջև ես կանգնելու։ Փակի, պղծություն ա, անեծք ա տալիս Հայաստանին այդ մայր տաճարդ։ Փակի այդ պղծությունը։ Պիտի սրբա մաքրվի։ Խիչման խորանը պիտի վերադառնա իր հին ձևին։ Մեղայի պիտի գա այս ազգը, որ մեջ կա թեքել իջման խորանին։ Իմ Աստվածը յոթը ծովերը իր ափի մեջ ա պահել։ Գարո։ Լավ լսի։ Իմ Աստվածս ասում ա յոթը ծովերը ափիս մեջ են, Հովնան էֆենդի։ Մենք ունենք քահանա Կալիֆոռնիայում։ Շնորհակալ եմ, Տեր հայր։ Քահանա հայր, Տեր հայր, շնորհակալ եմ, աջդ եմ համբուրում։ Բայց վստահ եմ, աղմուկը եւ լուրերը եկան հասան, որ այս փիսկուլլու հուլունքավոր պատուհասը, այս Անդրանիկը, հազար ներողություն, բոմբոխ ըրավ ամեն բան, տուներնից գլուխնից քանթեց։ Մարի չեքմեջեին մեջ են ադրջանակը բեր երթամ զառնեմ ասոր, քանի-քանի դաշնակներ եւ այլ։ Ամերիկացիները լավ խոսք ունեն։ Ձեզի չի վերաբերվում, this is not about you։ Ուղղակի խորհուրդ եմ տալիս, նստեք, գրեք, ստորագրեք տակը, անցեք գծավոր պիժաման ստանալու եղբայր։ Մարդը ասում է, եթե իմ հետ կռիվ ունես, մեկը պտի ընկնես, ընչի հոգնած էթաս, մեռնել մեռնել ա, խռխռալ որն ա։ Պրծաք դուք։ Սիրելի ժողովուրդ, մեր petition եւ պահանջագիրը հասցեավորված եւ ուղղված նախկին ներկայացուցիչների պալատի խոսնակ Նանսի Փելոսի, Ամերիկա Միացյալ Նահանգների Սենատի, կստանա շուտով մեր գալիք օնլայն ստորագրահավաքը եւ ֆիզիկապես ստորագրությունները եւ Հայաստանում, եւ Ամերիկայում, եւ Նեդերլանդիայում, եւ Բելգիայում, եւ Կանադայում, եւ Լիբանանում, եւ Սիրիայում, եւ Իսրայելում, եւ Վրաստանում։ նոյն փթեշնը։ Ռոբերտ Սեդրակի Կոշարյան, իժի վաստակը, եւ բոլոր օլիգարքդ, որ մասնակցել ա մարտի 1, այսօր մարտի 21-ն ա, 20 օր ա անցել, դեռ 40-քը չի ելել իմ հայրենակիցների։ Սա 2008 թվականն ա, պոռնիկներ։ Ստորագրությունը պահանջում է միջազգային կալանավորման, ձերբակալության, ձերբակալման հրաման։ Ռոբերտ Սեդրակի Քոչարյան, Մեհոնքանի Լևուշ Ռոբիկի Քոչարյան, Թոփալ Սիրուշո։ Նրանից հետո Լֆիկ Ալեքսանյան, Սամվել Ալեքսանյան, Լիպչիկ Սամո, Գագիկ Զարուքյան, Խաչատրյան Սուրիկներ, Թոխմախի Մհեր, միջազգային կալանավորման հրաման։ Մենք էքստրադիցիայի ծրագիր ունենք։ Այդպես չի էլեգենտ ան։ Հա, Ամերիկան ա պահանջելու իրենց։ Բերում ենք Ամերիկա դատենք, ուղարկենք Leavenworth։ Leavenworth-ը ձեզի բացատրեմ։ Մարդկության դեմ հանցագործությունը սինքրոն է գալու International Court of Justice and International Criminal Court երկու դատարանից եւ Սենատի խոսնակի պահանջով Ամերիկայի Միացյալ Նահանգների արդարադատության հրամանով միջազգային կալանավորում ուլակաթափ եկա տեսա կախեցի։ Հիմա Leavenworth-ը Հովնան էֆենդի առաջի կարգի մարդասպանություն ծածկադմփել ասիկա քաքեն բան մըն է յանի։ Հոս Ամերիկա է։ Գիտցար, լավ չէ։ Սա թուրդ կապած շուներու դսե քիչ թող հաչին։ Հա, մեկ-երկու շունը տալ 10,000 դոլար կուզե, որ մարդոնց գրին քարտ տա։ Մյուսն ալ կսե 5,000 դոլար տուր մյուս շունդ։ Քեզի լոն կդասավորեմ։ Ժողովուրդ, էդ ապուշներին փող մի տվեք, սուտ ա։ They're lying to you. That's fraudulent. It's a federal felony. And you can go to jail for that shit. You can't promise people migrant status or whatever and take their money. You can't do that shit. Nor can you give people loans, man, or promise them that you're going to give them a loan. That's heavy. That's heavy federal felony. Mutabel breath. Oops, that one slipped out. Սիրելի հայրենակից, կուզեմ մյուս կողմը լսե ասիկա։ Leavenworth-ը ծխել կարելի է, շնորհակալ եմ։ Արդու կտանեն գծավոր պիժամայով քեզի, կվալթիկներ կուտան։ Հա, կսեն էֆենդի, աս մեծ քարերը կտեսնաս, որ չափ կրնաս պզտիկ-պզտիկ կտորներ շինե։ Հա, վերջը կեսօրեն, կեսօրի ճաշեն վերջը կտանեն փոս փորելու։ Փոսը կփորես, կսե քո բարձրությանդ փոսը փորել ան։ Սիգարան կնետե մեջը, կսե թաղի, հիմա գնա պարկի։ Ասի Leavenworth-ն է, դուք հոն պիտի ապրիք, մինչև վերջի ձայն հանելը։ You've killed a lot of people. Աղքատների ձեռքից փողեր եք առնում։ Ձեր ասոցիացիաները, ՀԿ-ները, ՄԿ-ները, սաղ ճշտած ա։ Հրազդանի Թադևոսյան, կարծեմ Լուսինե էր, միասեռական ամուսնությունը պաշտպանեցիր, որ երկու տղամարդ ամուսնանալու դաս էլ ստանան Հրազդանի կենտրոնում։ Հրազդան, քեզ եմ ասում, Հայաստան, ձեր Թադևոսյանը Կարաբակի դրոշով որ եկել էր։ Եւ մեր հավաքը Հրազդանում խանգարեց։ Էսի անընդհատ պիտի ասեմ, մինչեւ Կարինի Էջմիածինին էլ անդրադարձի գա Էջմիածնի ժողովուրդը։ Բայց ինքը չի խնդիրը, ոչ էլ Լուսինեն, ով զանգեց քեզ, աղջիկ ջան, Հրազդանի տերտերը։ Well, այսօրվա չսրբազանը խախտում ա, ինչպես որ ասեց մեր քահանա հայրը, մենք միասեռականներին դեմ չենք շարժվում, մենք միասեռականությունը օրինականացնել որպես ամուսնություն Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցում, եւ էդի ոչ բերել ա Ժաննա Անդրեասյանը, ոչ է Նիկոլ Փաշինյանը։ Դուք եք բերել, դաշնակներ, փողի դիմաց։ Մենք պահանջում ենք առանց հետաձգության փաստու evidence, evidence-ի տնտեսական վնաս երեխաների մահանալը ունի preponderance վագոններով of evidence։ Elegant Աննա, հեսա կտեսնես արդարադատությունի դա ոնց է աշխատում։ Ծիրանին քուքուրտ փչել չի էսի աղջիկ ջան գարնանը, որ բլոճը չուտի։ Էսի արդարադատության գործը։ Արփինե։ Շարքերը ստուգի։ Արփինե, նրանք ովքեր հարձակվում են վրեդ, քույրիկ, ՄՎԴ-ի պետին եմ ասում, էդի դեռ ներքին գործերի նախարարություն չի դարձել, դեռ ՄՎԴ է անունը։ Հա, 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 հա։ Ասա ՄՎԴ-ի պետն եմ։ Տենց ասա, պագոնիդ գույնը պիտի փոխվի։ Պարեկը տեսար ոնց է հագնվում, հա։ Բոլորդ պարտավոր եք նույնը հագվեք, փիսկյուլներով ոսկե քամար կապած, Սևանից հարս չեն տանում։ Այդ զարդարվածությունը թարգեք, ամոթ է։ Այդ պագոն պաշտոնը պիտի գա համահունչ, սինքրոն, բոլորս նույնն ենք հագնում։ Պրոստը զվանին ստե մի հատ դրած, մի հատ էստե, հա։ Համեստ գտնվեք։ Ուրեմն շարքերդ ստուգի, ոմն Վովա Գասպարյան, զամը։ Ես նախնապես ներողություն եմ խնդրում հանրային, եթե սխալ մեղադրանք ա գնում, բայց իրա զամը ինչ կապ ա ունեցել Խանջյանի այգիներում բան ժամանակին կրիստալի հագցնելու հետ երեխեքին։ Քո երեխեքը տապահովեն, ունես երեխեք։ Եթե մեր քույրիկը Աննան էլ մի առույգ զավակ ունենա, տա Աստված դատախազը, կունենաս։ Ի դեպ, քույրեր, մի մեջբերում անեմ, եթե ուզում եք զավակ ունենաք, մի աշխատեք, որ ունենաք, հոսեք, կունենաք, ուղղակի ունեցեք։ Այդ դժվարությունը հանեք ձեր վրայից, էդի դուք չեք ստեղծել, այ կախաղանջներ, որ դուք աշխատեք, որ Աստծո պտուղը ծնվի։ Պիտի ուղղակի ունենաս։ Հանդարտ, relax։ Ո՞վ է ոման Վովա Գասպարյանի թվերի մեջ զամը եւ ըստ ծիտիկների ինչ դեղագործերի հետ է կապ ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հազար ներողություն, կներեք ժողովուրդ ջան, առը ձեր բախտից, եթե ես կամավոր քննիչ եմ խաղալու, detective, գնա քթի։ Սիրելի հայրենակից, ստորագրահավաքը եւ petition-ը ներառում է Դոն Պիպոյի զինված խմբին, որոնք ճշտված են, Դոն Պիպոյին անձամբ Իտալիայում հետապնդվել է եւ այլ, էդի քիչ է։ Ես այդ Մելոնին էլ մի քիչ կտցրած եմ տենում վերջերս Իտալիայի։ Հե, ասես բաներ անում, էտում գալիս է, մազերը կյաժ, լուլա, ասենք սիրուն կին, հզոր դեմք։ Չէ, մի քիչ ջրի կա երևի։ So Իտալիայի arrest warrant-ը մեզ հետաքրքիր չի։ ICJ, ICC, International Court of Justice and International Criminal Court։ Նրան գլխավորող եւ առաջնորդող Ամերիկայի Միացյալ Նահանգների գլխավոր դատախազության առաջնորդությամբ միջազգային կալանավորման հրաման Սենատի ռեզոլուցիայով ի նման եւ բյուջե կոպի, ինչպես Սենատի ռեզոլուցիա 112-րդ ակտը Կոնգրեսի, որ կախեց Մուամմար Քադաֆի եւ Սադամ Հուսեին։ Bye bye Kosherian։ Հիմա այս ստորագրահավաքը լինելու է ֆիզիկական, լինելու է հզոր, եւ ՄԱԿ-ին չենք ուղարկում այս անգամ։ Ուղղակի պծիչկեն դրել ենք, որ ՄԱԿ-ին գնացած պատետը քնած ու ջրված գործ է, որովհետեւ կան բաներ, որ Ռուսաստանը վետո է անում։ Տենց չի, Վլադիմիր Վլադիմիրովիչ։ Խաչակիր Crusader, Արբատ եւ Վագներ, մինչեւ Բրբենքի եկեղեցու քուչեն կապածներդ կաք։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներքին անվտանգության հետ էլ տուն-տունի կանող։ Ընձի ինչ, ամերիկացին միլիարդներ դոլար, հարյուրավոր միլիարդներ ա դնում իր հետախուզականին, թող ինքը իր պրոբլեմը դզի։ Ես քաղաքացի եմ ուղղակի, բայց ստեղ ծիտիկն ասեց, ագրավը լսեց, չէ՞։ Հովնան, առաջնորդարանի բանալիները դիր, նստի մեքենան, գնա Լոս Անջելես կենտրոնական ոստիկանություն։ Ասա՝ ես եկած եմ Homicide Bureau-ին հետ խոսելու։ Հատուկ մարդասպանությունները քննող քննչական խումբ կա, մի դիվիզիա, այդպես էլ ասում են՝ Bureau։ Շերիֆին մի քնարագաս, շերիֆները կոպիտ են, հա, փիսկիլները գրնալ ալ վնասվի, չեմ գիտե։ Լոս Անջելես, ասա՝ մարդասպանության քննչական դիվիզիայի հետ խոսելու եմ եկել։ Ես էս բաներից տեղյակ եմ եղել եւ չեմ խոսել դրա մասին, չեմ բարձրաձայնել, որ արմատուրայով ու կշերքի քարերով իմ տասնամյակներ, 40 տարիներ պլյուս եկեղեցում համազինակից Քրիստոսի զինվոր ծեծի են ենթարկել, սպանել, իմանալով հանդերձ չեմ հաղորդել, խոստովանինք։ Խոստովանիր, որդնյակս։ Պարոն ամերիկացի Կոմիտաս երգող պեպենոտ ամրկյացի, էն ճահիճների մեջը, որ խաղում էիր փոքր վաղտ, եկել ես Հայաստան Կոմիտաս սովորացնես։ Stay away from Bulgaria. Mr. Donald, Armenian coin. Armenian coin is mine. I have taken over your organization, sir. It now is under my command. This is Armenian coin. Հայկական կոպեկը վերցրել եմ ձեր ձեռքից։ Ես եմ նրա հրամանատարը՝ ի շնորհիվ Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի։ You can go find a job someplace else. You're being financed, Armenian coin, by Bako Sahakian's money laundry. Stay away from the Bulgarian church community. Մնացեք հեռու, խաղացեք հեռու, կորպորատիվ ագենտներ, Հովնանու Բակո Սահակյանի կից եկեղեցիները վաճառող Հովնանու Գարեգին բեի շներ։ Մենք սատարում ենք հանրապետական կուսակցությունը։ Ես երթյալ հանրապետական եմ։ Վախ, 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 վախ։ Արա հուզվեցի։ Ինչա մանիկյուրներդ չվնասվի, ղարեբ։ Էսով է սայ, այ շաշ։ In Armenia, I am home. You are a guest, partner. Remember that. Հայաստանում ես տանն եմ։ Դու հյուր ես։ Մնա 20 տարի։ Մնա մինչև մեռնելդ։ Բարի ես եկել։ Մենք հյուրասեր ժողովուրդ ենք։ Սուփրենք, գցենք խոտերի վրա, ձմերուկ, խաղող, պանիր, ռեհան, եսի մի մանղալը վառած, արի ախպեր։ Բայց հենց մի հատ տռիկ-վռիկ անես, ոնց որ մի անգամ ես տեսա մի ապուշի, որ մեր անունը չտամ, ախպեր ազգությունը, որ Հայաստանում ապրե, դրոշակ առավ, վազավ կայնավ Բգոյի կողքը։ Yeah։ Ազգային անվտանգության կոմիտեի էկրանի վրա դեղին դրոշակ ունես։ Մուլլա, նիլիզիա։ Երկրորդ հերթին, դուք մեզ աղբրտինք եկել է։ Խո, գնա գործի տնկես։ Ճակատագրական աշխատանքի մեջ հայկական եւ քրդական հարցը համահունչ է այսօր։ Էսի գրի ու գնա պատմի, ասալան։ Քեզ օրինակ Անդրանիկ Զորավարյան։ Ազգայինի հետ խնդիր ունեք։ Շուտով չենք ունենա։ Կունենանք ադվիկատ պետություն։ Բարեկիրթ արժեքները, ազգային գաղափարախոսությունը ներառյալ բերելով պետությունը, ազգային բարեխոսությունը, Գալուստիկն էլ շոյելով սենց լուսահիշատակ, մեր լիդերը։ Իրա հիմնածը այնքան մեծ աշխատանք ա եղել, որ շատ հանգիստ գալիք կառավարությունը կարա շարունակի։ Հիմա իրա տղան կեղնի Կարեն Դեմիրճյանի նախագահ, թե այդ կուսակցության առաջարկածը չգիտեմ, բայց եթե Կարեն Դեմիրճյանի արժեքները ունի, արա ինչ ունեմ չունեմ կկանգնեմ իրանց թիկունքին։ Լսար, կախական շշպռածներ։ Ինձ նորակառույց, նորածին բաներ մի բերեք, որովհետև դաշտից հասկացող եմ։ Էնքան կուտ եք կերել, ձեր ուղարկած ձայնագրիչը դրածներով, էնքան կուտ եք կերել, հմի երևի Լուծողական հազար ներողություն եւ կլիզմայի եւ տետրացիկլինի կարիք եք ունենալու։ Թե փնել եք կերը հետ արակուտ որն ագահներ արա։ Սիրելի հայրենակից, entertainment եւ կոմեդիան թողեցինք մեկ կողմ, մայմունություն չկա այլևս, լուրջ աշխատանք ունենք անելու։ Օլիգարքը եւ նրա 57 կոմիսարիատները, այլապես Ամերիկա Միացյալ Նահանգները լռելով քրիստոնյա աշխարհի կողմից եւ բաց հայտարարություն է անում համաքրիստոնյա պաշտպանողական կամավորական միությունը, ապա քրիստոնյացման մեջ եւ էթնիկ զտման մեջ ինքը Սենատը կմեղադրվի իր լռությամբ։ Բայց հարգելի Նենսի Փելոսի թափած արցունքը ծիծեռնակաբերդ դերասանություն չէր։ She wasn't acting. Those tears of Nancy Pelosi were sincere in Ծիծեռնակաբերդ։ We love you, girl. Sorry, Madam Speaker. Sorry. We kind of talk like that in the old neighborhood. The emails are there. The packet's coming. Robert Kocharyan of Setrakich must hang for his crime. We demand the death penalty and their 57 commissariats who are actually sitting on the actions and the inventory of your national security as well. Remember Arbat and Parachayov Agentura. What is a crypto Masonic devil worshipper doing wearing Ural? Ուրալակիր ես։ Ուրալակիրը ասում է գքամ հետևդ մի քանի տեղից կպատրտեմ, կմիզենք վրա, այտենց բան ասում ուրալակիրը այդ տղա։ Դե Գարեգին Բեն զսպանակ ծախող, Տաշիր Սամոյին ոնց որ շորերը հաստ կալբասի վրա քաշես, դրան ես նմանվե արա։ Էդ ինչ վիճակ անգե։ Սաղ սենց են։ Թաթերնը սենց են դնում եւ սենց դրած վաղ փորի վրա է հենվում ձեռը։ Սրանք տենց վարժ են, ըտենց գեներալներ են ուզում, ըտենց ամեն ինչ են ուզում, բայց կնիկ ուզելուց հետո միշտ 16-17 տարեկան երեխա են ուզում, որովհետեւ հասուն կնոջից վախենում են։ Տաշիր Սամո, Դոդի Գագո, Սերժո, Քոչո, տղետ, այտենց ծծեր մեծցնել մի նայի շտանգա։ Մենք գիտենք հասուն կնոջից վախեցող եք դուք։ Օ, շատ պեսանտ, այդ սինդրոմը ունեք։ Ձեր մայրերն են ձեզ այդպես հիվանդացրել, տղաներ։ Որովհետև իսկական քրիստոնյա մաման ասում է՝ մամա չասես էլ, յար ես գրգե, ծիծիկ չկա կաթիկ, տղա ջան, տղամարդ ալի, սրտերդ քաշի։ Այդ է իսկական հայ մայրը։ Թոեթո նստի տեղը։ Ստորագրություն չի սա միայն, սիրելիս, petition-ը ինքը արդեն դատական գործընթաց է սկսում, որովհետև arbitrative pool է մտնում։ Հասկանում ենք իրար, բոլորդ եք մասնակցում Հայաստանում, Հունաստանում, արա Լիբանան, Սիրիա, ասում եմ որտեղ որ կա, Netherlands, Բելգիա, Վրաստան, այս փարաչայով գյորմամիշներին հանում ենք ժողովուրդ, քեզ խաղաղ գիշեր Հայաստան, խուճապի մի մատնվի, ազերբայջանցին կրակել այդ, լսի, եթե կա սուտ բան, մի տարածեք, միմիան տարածեք, ինչ հայտարարում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պաշտպանության նախարարությունը։ Տակից մենք կուրսի ենք ինչա կատարվում, վրից էլ կելենք, հեսա վաղը կանենք իրան։ Հանգիստ տեղի։ Նախիջևանը Հայաստան է։ Ստեփանակերտն էլ հետը։ Աստված օրհնի բոլորին։